Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, եթերում Ardzagang հեռուստան ընկերությունն է, մենք սկսում ենք մեր հաղորդումը նորություններով։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը բրիտանական The Independent-ի հետ հարցազրույցում ասել է, որ հայաստանյան վերջին իրադարձությունների ընթացքում արել է անհնարինը, որպեսզի բախում չլինի ժողովրդի և իշխանությունների միջև։ Հայաստանի Հանրապետության նախագահը նշել է նաև, որ պատրաստ է կանգնել ոստիկանի և ցուցարարի միջև յուրաքանչյուր ժամանակ, եթե հարկ լինի։ Ըստ Սարգսյանի, երկրի նոր ղեկավարությանը շատ խնդիրներ են սպասվում։ Խոսելով այս օրերի շարժման առաջնորդ Նիկոլ Փաշինյանի մասին, նախագահ Արմեն Սարգսյանը նշել է, որ Փաշինյանը տաղանդավոր քաղաքական գործիչ է, բայց կառավարության ղեկավարումը բոլորովին այլ խնդիր է։ Ռուսաստանի Դաշնության և Ղազախստանի նախագահներ Վլադիմիր Պուտինը և Նուրսուլտան Նազարբայևը հեռախոսով քննարկել են իրավիճակը Հայաստանում, կապված նաև Եվրատնտեսական միության շրջանակում։ Ղազախստանի նախագահ Նուրսուլտան Նազարբայևը հեռախոսազրույց է ունեցել նաև Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի հետ։ Կողմերը քննարկել են Հայաստանի ներքաղաքական իրավիճակը։ Ըստ Նազարբայևի, բարեկամ հայ ժողովուրդը երկխոսության միջոցով կհաղթի բոլոր ներքին խնդիրները և կշարունակվի նորմալ համագործակցությունը արտաքին աշխարհի հետ։ The 22nd Annual Armenian Heritage Cruise, sailing January 20th to 27th, 2019, celebrate our culture. Meet Armenians from around the world. Dance to non-stop Armenian music. Enjoy beautiful weather and beaches from Royal Caribbean's flagship, Allure of the Seas. Outstanding accommodations, fabulous food, and the best Armenian entertainment and programs anywhere. Book now at ArmenianHeritageCruise.com. Միացյալ Նահանգները պատրաստ են սերտորեն աշխատել Հայաստանի Հանրապետության նոր կառավարության հետ, ասել է Պետդեպարտամենտի խոսնակ Հեֆեր Նաուերտը, հավելելով, որ Հայաստանի կառավարությունը և ժողովուրդը արժեքավոր գործընկերներ են Ամերիկայի համար։ Ըստ Պետդեպարտամենտի խոսնակի, Հայաստանում ընթացող քաղաքական գործընթացը Հայաստանի ներքին հարցն է և հայ ժողովուրդը պետք է լուծի այդ խնդիրը, համաձայն սահմանադրության բոլոր կանոնների։ Ամերիկան որպես Հայաստանի բարեկամ երկիր և գործընկեր միշտ խրախուսել է քաղաքական փակուղուց դուրս գալու նպատակով գնալ կառուցողական երկխոսության և ձևավորել նոր կառավարություն, համաձայն բոլոր կանոնների ի նպաստ ազգային շահերի, ասել է Պետդեպարտամենտի խոսնակ Հեֆեր Նաուերտը։ Արձագանք հեռուստաընկերությունը շարունակում է կազմակերպել ճանապարհորդություն դեպի Հայաստան։ Ինչպես համոզվել են Արձագանքի հետ նախկինում ճամփորդածները, դուք կմնաք հարմարավետ ու թանկարժեք հյուրանոցներում։ Ամեն երեկո առաջնակարգ ռեստորաններում կվայելեք ձեր ընթրիքը՝ հայկական երաժշտությամբ երկու պարով։ Կայցելեք Հայաստանի տեսարժան վայրերը, կլինեք թատրոններում ու համերգասրահներում, ինչպես նաև երեկօրյա ճամփորդությամբ կմեկնեք Լեռնային Ղարաբաղ։ Եվ ամենակարևորն այն է, որ բոլոր պայմանները ստեղծված են ավելի փոքրիկ խմբով և ավելի ջերմ միջավայրում լավագույն ժամանցը անցկացնելու համար։ Եվ այսպես շտապեք զանգահարել Արձագանք հեռուստաընկերություն 201-944-2789 հեռախոսահամարով։ Վստահ եղեք, որ Հայաստան մեկնելու լավագույն ընտրությունը Արձագանքի հետ ճամփորդելն է, որը ձեզ համար արդեն նախապատրաստել է ամենահարմարավետ պայմանները։ Հայաստանը կարծես վերջապես ձերբազատվում է իր հետ խորհրդային հիվանդությունից և ուրախությամբ է ընդունում ժողովրդավարական փոփոխությունները, շնորհիվ համաժողովրդական շարժման, որը դեռևս կարողանում է փոխլրացման քաղաքականություն վարել, ինչպես Ռուսաստանի Դաշնության, այնպես էլ Արևմուտքի հետ, գրում է Washington Post-ի մեկնաբան Դեյվիդ Իգնատիուսը։
Նշվում է, որ վերջին 25 տարում Հայաստանի հիմնական խնդիրն է եղել բարեկամանալ Արևմուտքի հետ, Ռուսաստանից ռազմական կախվածություն ունենալով հանդերձ։ Ըստ հեղինակի, ժողովրդական շարժման առաջնորդ Նիկոլ Փաշինյանը փոփոխություններ է խոստանում, բայց ինչպես ընդհանրապես լինում է ժողովրդական ապստամբությունների ժամանակ, դրանց մանրամասները դեռ շատ մշուշոտ են։ Հարգելի բարեկամներ, ձեր ուշադրությանն ենք ներկայացնում վերջին նկարահանումները սինեմատոգրաֆիկ ոճով։ Կարող եք օգտվել մեր ծառայությունից ձեր հարսանեկան ծննդյան մկրտության և այլ անձնական տոնակատարությունների համար։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը հրապարակել է 2018 թվականի առաջին եռամսյակի տնտեսական ցուցանիշները 2017 թվականի նույն ժամանակահատվածի համեմատ։ Ըստ հաշվետվության, տնտեսական ակտիվությունը աճել է 10%, արտաքին առևտրի շրջանառությունը 37%, ներքին առևտրի շրջանառությունը 13%, աճել են նաև ներմուծումը և արտահանումը, ներմուծումը 39%, արտահանումը 34%։ Արդյունաբերական արտադրանքի ծավալը 2018 թվականին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ աճել է 8%, իսկ ծառայությունների ծավալը 16%։ Ներկայացված է Հայաստանի Հանրապետության կառավարության հաշվետվության մեջ։ Հարգելի բարեկամներ, Արձագանք հեռուստանկերությունը կազմակերպում է հաճելի շրջագայություն Ատլանտիկ Սիթի։ Կիրակի մայիսի 29 առավոտյան ժամը 9:30-ին բասը կմեկնի 31 West Central Road Paramus-ից ընտանեկան ջերմ մթնոլորտում։ Տեղերը սահմանափակ են։ Ցանկացողները հեռաձայնեն Արձագանքին 201-944-2789 հեռախոսահամարով։ Ուրեմն հիշեք, Կիրակի մայիսի 29 առավոտյան ժամը 9:30-ից ուրախ և հաճելի շրջապտույտ բարեկամների ջերմ մթնոլորտում։ Վերջերս Սիրիայում վթարի է ենթարկվել ռուսական Su-30SM կործանիչը։ Անձնակազմի հրամանատար մեր հայրենակից մայոր Ալբերտ Դավիդյանը և երկրորդ օդաչուն զոհվել են, հայտնում է Մաշ Ալիքը։ Պետք է ասել, որ Սիրիայում մոտ 2509 բնակավայր է միացել հաշտեցման գործընթացին։ Զինված կազմավորումների քանակը 234-ն է, առայժմ հրադադար է։ Հայաստան համահայկական հիմնադրամի և Արձագանք հայկական հեռուստաընկերության ջանքերով Կիրակի սեպտեմբերի 30-ին ժամը 4-ին կկազմակերպվի մի բացառիկ համերգ Հայաստանից հրավիրված տաղանդաշատ երգիչ Արտաշ Ասատրյանի և իր նվագախմբի մասնակցությամբ նվիրված Հայաստանի Հանրապետության և Արցախի անկախությանը։ Սիրում, սիրում վարդելով, գամասնեմ ձեր թաղելով, սիրում աշիք ես համար, դարձնեմ ես խելագար, բայի սիրը տստամեցի, սիրահարվեցի։ Սիրուն աշիք ես համար, դարձնեմ ես խելագար, բայի սիրը տստամեցի։ Երեկոյն նաև կմասնակցի երիտասարդ աստղ Գրիշա Ասատրյանը, Արտաշ Ասատրյանի որդին, որը վերջին շրջանում ցնցել է հասարակությանը իր մենահամերգներով որպես ջութակահար և երգիչ։ Աշխարհում լավ ընկերներ և բարեկամ շատ ունեն, ամենտեղ մեզ հասկացող և սիրող մարդ ունեն, մեր ձեռքը ոչ մի ազգ, ոչ մի մարդ չի տուժել, բարձր ես ազգեք մենք, միշտ էլ սա հիշենք, մեր ձեռքը ոչ մի ազգ, ոչ մի մարդ չի տուժել, բարձր ես ազգեք մենք, միշտ էլ սա հիշենք։ Երեկոյին նաև իր մասնակցությունը կբերի մեզանում հայտնի տաղանդաշատ Անդրանիկ Պարախումբը իր երիտասարդ երիտասարդուհիներով, որն արդեն գործում է շուրջ 50 տարի։
համերգը տեղի կունենա New Jersey Bergen Performing Arts Center-ի շքեղ սրահում, որի հասցեն է 30 North Van Brunt Street, Englewood, New Jersey. Տոմսերը ձեռք բերելու համար կարող եք այցելել www.bergenpack.org կայքը։ Մանրամասն տեղեկությունների համար կարող եք հեռաձայնել Հայաստան Համահայկական Հիմնադրամի գրասենյակ 201-639-3985 կամ արձագանքին 201-944-2789 հեռախոսահամարներով։ Ուրեմն հիշեք, կիրակի սեպտեմբերի 30-ին ժամը 4-ին։ Ներկա գտնվելով այս բացառիկ ձեռնարկին տաղանդաշատ երգիչների և պարախմբի մասնակցությամբ կարող եք ստանալ մեծ բավականություն և միևնույն ժամանակ օգտակար կլինեք Արցախի մի շարք ծրագրերի իրագործմանը։ Առաջիկայում Հայաստանում կգործեն նաև ուղաթիռներ հատկապես տուրիստների շրջապտույտի համար։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները և զբոսաշրջիկները հնարավորություն կունենան ամերիկյան Ռոբինսոն և եվրոպական Airbus ուղաթիռներով շրջագայել ինչպես Հայաստանում, այնպես էլ Հայաստանից դուրս։ Ընկերությունը, որը ստանձնել է այս պարտականությունը, նախատեսել է առաջիկա 3 տարիների ընթացքում ներդնել մոտ $10 միլիոն և ստեղծել նոր աշխատատեղեր։ Ծրագրի բարեհաջող իրականացումը կնպաստի Հայաստանի Հանրապետության զբոսաշրջիկների շատացմանը և գործատեղերի ավելացմանը։ Երբ մի օր ետ դառնամ տունը իմ հայրերի, կսփոփեմ կարոտը իմ սրտի, իմ մայր Հայաստանի։ Երբ մեծանա սր
Հարգելի բարեկամներ, շարունակում ենք մեր հաղորդումը եթերում Ardzagang հեռուստաընկերությունն է։ Կարծրատիպ կա Արցախում, որը ձևավորվել է երևի նաև իշխանական քարոշության շնորհիվ հայաստանյան նկատի ունեմ, որ եթե Հայաստանում արցախցի չլինի իշխանության գլուխ, ապա խնդիրներ կառաջանան արցախյան հիմնախնդրի հետ։ Այս վախը կամ կարծրատիպը նստած է մարդկանց ուղեղներում շատերի, և շատերի արձագանք հիմնական պայմանավորված էր դրանով։ Տարբեր տեղերից ինձ մարդիկ հարցնում են այսօրին, արդյոք ճիշտ է, որ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Արցախում տարայող զինվորների ծնողների հետ և ասել, որ շարժման հաղթանակից հետո նրանց երեխաների հետ են կանչվել Երևան։ Պետք է նշեմ, որ այս քարոշչական հնարքը իրականացվել է նաև Բերձորյան դեպքերից առաջ, երբ էլի ակտիվ կերպով տարածում էին այս կեղծ լուրերը, որի փոր Ժիրասեֆիլյանը և հիմնադիր խորհրդարանի անդամները գալիս են այստեղ որպես զինվորներին տանեն և այլն։ Ну, основная масса, конечно, следила, не отрываясь, в основном от Фейсбука, от интернета. Ну, в основном люди, с которыми я общалась, больше переживали и боялись, что это выльется во что-то нехорошее. Не было веры в то, что из этого может что-то получиться. Поэтому больше беспокойства было в гражданах. Սկզբնական փուլում բնականաբար մեծ մտահոգություն կար, որովհետև Արցախյան հանրապետությունը ապրող ամեն մի քաղաքացի քաշ գիտակցում է, որ Հայաստանում տեղ ունեցող ներքաղաքական ամեն մի գործընթաց, որը անկախատեսելի լինի, դա գործանարը կլինի ոչ միայն Արցախի հանրապետության համար, ընդհանրապես նաև Հայաստանի հանրապետության։ Սահմանին մոտ լինելը մարդկանց ստիպում է ինչ-որ տեղ մի քայլ առաջ նայել, ու արդեն մարդիկ չէին խորանում, թե ինչու է սկսվել այդ շարժումը, չէին մտածում ոչ առաջնորդի մասին, ոչ շարժման մասնակիցների մասին, նույնիսկ երբ արդեն 10-20 հոգին դարձավ 10-20 հազար, էլի չէր ընկալվում այդ շարժման թափը, ավելի շատ մտածում են, լավ, բա որ շարժումը հաղթեց, հետո ինչ է լինելու։ Հենց այդ հետոն էլ ստիպում էր երևի իմ կարծիքով, որ մարդիկ ավելի շատ մտահոգությամբ, մտավախությամբ ինչ-որ տեղ նայեն այդ ամենին, քան թե փորձեն հասկանալ փողոց դուրս եկած մարդկանց խնդիրները, դրթող պատճառները։ Շարժման առաջի փուլում, հենց եթե խոսենք այն շերտի մասին, ով անչունի, համացանցից բանից չի օգնում, բնականաբար հայլուր անհեսարձակության տակ այս քարոշության։ Բնականաբար շատ վատ են Արձագանքում ու տարբեր է, ասենք եղել է, ինչպես ապացուցիչներ չունեմ, բայց ենթադրում եմ, նպատակահովված քարոշցություն էլ է եղել, այսինքն ինչ որ ֆեյք կիսաֆեյք էջեր, ինչ որ ֆոտոշոպով ծաղրում էին ցուցարարներին, ավելի շուտ Փաշինյանին, ինչ որ մեջբերումներ այդ հայտնի թերթից, այդ մասից հայկական ժամանակից։ Ինձ զարմացնում է, որ մեր երկրում դեռ կան մարդիկ, ովքեր իլյուզիաներ ունեն գրավյալ, եթե կուզեք ազատագրված, եթե կուզեք օկուպացված տարածքների վերաբերյալ։ Ես չեմ ընդունում այն տեսակետը, թե լավ դիվանագիտությունը կարող է այնպես անել, որ այդ տարածքները չվերադարձենք Ադրբեջանին։ Մերը թողած ուզում ենք տերը լինել ուրիշին։ Ասեմ, որ ձեր ասած մեջբերումը արդեն 5 տարի իմ նկարով, լուսանկարով, շրջանառության մեջ է դրված սոցիալական ցանցեր, 5 տարի, և նշված է, որ ես դա գրել եմ հայկական ժամանակի կոնկրետ օրը հրապարակված հոդվածում։ Այս ընթացքում ես 15 անգամ այդ օրը հայկական ժամանակում տպագրված իմ հոդվածի լուսապատճենը հրապարակել եմ 15 անգամ, որտեղ ձեր ասած որևէ նախադասություն գոյություն չունի։ Մարդիկ շատ չեն ճանաչում Նիկոլ Փաշինյանին, հա, ինչ-որ լսում են երևի հեռուստացույցով, բայց իրականում շատ չեն ճանաչում, և լայն զանգվածների մասին է խոսքը, և այն ապատերեկատությունը, որ ենթադրենք, գալիս է մեկը, որ դիպլոմ չունի անգրագետը և այլն։ Նիկոլ Փաշինյանը ինձ համար, ոնց ասեմ, այսպես ասած, դրական կերպարների շարքում չէր,
Հիմա նույնիսկ չեմ կարող ասել, հիմա դրական է թե բացասական, բայց զուտ մարդուն չճանաչելով նրան վարկաբեկելը, կամ ասում, դե ինչ որ մեկն էսպես մի բան է ասել ու դրա վրա ինչ որ հիմնավոր կարծիքներ տարածելը եւ այլն եւ այլն, ինձ համար անընդունելի էր, բայց ես իմ շրջապատում, իմ մերձավոր շրջապատում էլ այդ ամենը զգում էի ու աղբյուրը չէի գտնում, որովհետեւ եթե ասենք, որ մեր հասարակությունն ավելի շատ է լսում պաշտոնյաներին, քան թե մնացած տեղերում, մեր պաշտոնյաները շատ զուսպ էին այդ հարցում։ Ես նորմալ էի նայում, որովհետև միշտ ես ցույց էր, երթեր, ասենք Հայաստանի Հանրապետությունում եղել են, բայց եղել են, ասենք, նախագահական ընտրություններից հետո, եղել են խորհրդարանական ընտրություններից հետո, բայց ասենք, ես իմ քայլը, հիլի դա Հայաստանի ներքին գործն է։ Զգալիորեն բան փոխվել է մայիսի 1-ի ազգային ժողովից հետո, երբ 10 ժամ, 8 ժամ շառնակ Նիկոլ Փաշինյանը հատիկ-հատիկ պատասխանում էր հարցերին, եւ սա արմատական փոփոխություններ է մտցրել հանրային կարծիքի մեջ։ Հանրապետական խմբակցության որոշ պատգամավորներ առավոտից Հայաստանի հանրային ազգային ժողովի ամբիոնից տարածում են ադրբեջանական քարոշչության նյութերը եւ տեղեկությունները, փորձելով խուճապ առաջացնել Հայաստանի ժողովրդի շրջանում։ Սա ինչ է, եթե ոչ ուղիղ գործակցություն Ադրբեջանի հետ, եւ ինչ է, եթե ոչ օգնության հուսահատ կանչ ուղված Ադրբեջանին և նրա առաջին դեմք Իլհամ Ալիևին։ Ես որևէ ուրիշ որակում սրան պարզապես չեմ կարող տալ, և սա հանրապետական խմբակցության ինքնաոչնչացման ամենավերջին կատեգորիան է։ Ես կարող եմ ասել հետևյալը, որ ինչքան հայ Երևանում, ինչքան շուտ Երևանում սա հասկանան, Բաքվում, ԵՀԿ, Մինսկի խմբի համանախագահող երկրներում, որ բանակցություն, բանակցությունների լուծման բանալին գտնվում է Ստեփանակերտում, ոչ թե Մադրիդում, ոչ թե Փարիզում, ոչ թե Քիևում, ոչ թե Կազանում, այնքան այս հարցավերը շուտ կլուծվի։ Հասարակության մեծամասնությունը վերջիվերջո հասկանում է, որ անկախ նրանից Հայաստանի Հանրապետությունում ինչ քաղաքական ուժ կլինի իշխանության վրա, ինչ անձեր կլինեն, անհնարին է այլևս վերադարձը նախկին, ինչպես ասում են, կարգավիճակին, այլևս անհնարին է խոսել տարածքների զիջման։ Վերջիվերջո շատ կարևոր է, որ այսօր Հայաստանի Հանրապետության սովորական քաղաքացին, այն երիտասարդը, համալսարանականը, որ դուրս է եկել փողոց, այսօր արդեն գիտակցում է, որ Հայաստանի Արցախի սահմանները պահելով նա պաշտպանում է հայոց երկրի արևելյան սահմանները, նա պաշտպանում է Երևանի անվտանգությունը, Զանգեզուրի անվտանգությունը, այս գիտակցումը այս տարիների ընթացքում մարդկանց մեջ մտել է։ Ինչպես ընկալվեց Սերժ Սարգսյանի հրաժարականը Արցախում, ինչպիսին էր արցախցիների արձագանքը, երբ նրանք տեսան մի աթոռի վրա նստած, այսպես ասեմ, հա, ոչ սովորական այսպես ֆորմայով Նիկոլ Փաշինյանին, իր գլխարկով, իր ուսապարկով, եւ մյուս կողմում նստած Սերժ Սարգսյանին, ջղային բավական, որը հեռացավ եւ ասեց, որ մարտի 1-ից դասեր չեք քաղել։ Այն ինչպիսին էր ընկալումը այս ամենի հանդեպ։ Այսուկ այդ հարցը իմաստ կար ինձ տալու։ Ինչու ոչ։ Այդ հարցը ես տալիս եմ ցանկացած հայի, որովհետեւ դա հետաքրքրական է դա։ Այն ինչպես ընկալեց արցախցին։ Անձնապես դուք ինչ մտածեցիք։ Ես չեմ ուզում անդրադառնալ այդ հանդիպմանը, որովհետև շատ բաներ կա ասելու, ինչ ճիշտ չեն հասկանա։ Հիմնական ուշադրությունս և սպասելիքներս այն էր, որ տեղի կունենա լուրջ, խոր մտածված, հաշվարկված
երկխոսություն եւ ամենակիչը ես ցանկանում եմ որ այդ հանդիպումը տևեր շատ կարճ, անտեղի կարճ տևեց այդ զրույցը եւ միգուցե որոշակի անդդություններից մենք կարողանայինք հուսափել, եթե այդ զրույցը իսկապես երկար տևեր եւ փորձեին ընդհանուր եզրեր գտնել եւ խուսափեին որոշ անդդություններից։ Էլի, եթե տարբեր հատվածների մասին խոսել, տեղեկատված հատվածի մեծ մասը թաքնված ուրախությամբ է հետևում, այսինքն կարող է ինչ-որ ստատուսներ լայքում էին, կարող է անձնական զրույցներում իրենց կարծիք արտահայտում էին, բայց հիմնականում զգուշություն էին պահպանում, չէին համարձակում հրապարակայնորեն իրենց կարծիքը արտահայտվել։ Իհարկե, իրավիճակը փոխվեց Սերժ Սարգսյանի հրաժարականից հետո, երբ արդեն բոլորը երևի զգացին, որ կարելի է արտահայտել իրենց կարծիքները, բայց ընդհանուր առմամբ պետք է հասկանալ, որ հասարակությունը, որ արցախյան հասարակությունը փակ հասարակություն լինելուց բացի նաև ոստիկանական հասարակություն է, այսինքն այստեղ տոտալ ոստիկանական վերահսկողություն է, մարդկանց տարբեր ստատուսներ գրելու համար կարող են անհանգստացնել։ У нас вообще не принято на политические темы открыто проявлять свои чувства и мысли в Карабахе. Поэтому делились люди, которых это радовало, между собой. В сетях, в социальных сетях делились, по телефону, при встрече. Но так на улице это никак не отразилось, как будто ничего не было. Լուսինե, երբ Սերժ Սարգսյանը հրաժարական տվեց, հավատացնում եմ ձեզ, եթե ամբողջությամբ չեք տեսել, բայց Հայաստանը ցնծում էր ուրախությունից. Ինչ էր անում Ստեփանակերտը Արցախը այդ ժամանակ? Հարցնում էր, բա ինչ է լինելու հետո։ Միայն դա։ Միայն դա։ Բա ինչ է լինելու հետո։ Հույս կա, որ չէ, մենք ոչ թե այդ շարժումը, այդ ալիքը բարձրացրինք ոչ թե Սերժին պաշտոնաթող անելու համար, այլ մենք ծրագիր ունենք ազգովի դեմոնտաժել այն համակարգը, որը կար հայոց աշխարհում, այսպես ասեմ, որովհետև ինչքան էլ մենք ստեղ փորձենք ինչ-որ համակարգային փոփոխություններ մտցնենք, դա եթե հիմքը մեր պետականության դրվում է Հայաստանում, Երևանում, ապա մենք ստեղ ազատության աստիճանը բավականին ցածր է մեր մոտ եւ մենք ինչ-որտեղ սպասում ենք լուրջ սկզբունքային փոփոխություններ Հայաստանում։ Սերժ Սարգսյանի հրաժարականի լուրը ես իմացել եմ ազգային ժողովի շենքում, այդ ժամանակ ազգային ժողովում էի գտնում եւ պետք է տեսնել, թե այնտեղ ինչ էր կատարվում։ Ինչ էր կատարվում։ Մարդիկ պարզապես ուրախությունից ցնծում էին ուրախությունից եւ ժամանակալի է հետեւել, թե ինչպես այստեղ իշխանական տարբեր խմբակցություններ ներկայացնող պատգամավորներ միմյանց շնորհավորում էին եւ այլն, բայց ինչպես նշեցի, կա այնպիսի զանգված, որը հեշտ մանիպուլյացիա է ենթարկվում եւ պետք է լուրջ աշխատանք կատարվել լրատվական դաշտում, հասարակական տարբեր ինստիտուտների կայացման դաշտում, որպեսզի այդ խնդիրը լուծի։ Փորձել ենք ցույց տալ, որ Արցախը այդ տեսակետել կա, Արցախը ուրիշ հասարակություններ կա, Արցախը ուրիշ ձևել է մտածում։ Եվ հույս եմ պահան, որ բնականաբար այդ փոփոխությունների ալիքը գալու աստեղ, թե ինչ ձև, թե ոնց, չգիտեմ։ Երեկ եմ եկել առավոտյան, այն ինչ որ ես եմ տեսել, չի տարբերվում, այսպես զուտ ֆասադը երկրի, չի տարբերվում, ասենք իմ սեպտեմբերի այցելած Հայաստանից, իհարկե խոսակցության բռնվելով բնակիչների հետ հստակ է դառնում, որ չէ, շատ է փոխվել, լրիվ այլ մի երկիր եմ ես եկել, մարդիկ շատ ավելի ազատ ձևով արտահայտվում են ամեն ինչի մասին, քաղաքական իրականությունների մասին, մարդկանց մեջ հստակ նկատելի է այսպես դրական դրամադրվածություն ապագայի նկատմամբ։ Ցավոք, ես անդադ նշում եմ դա մեր կազմակերպությունը, որ իրենք ինչ-որ չափով անհաղորդ են դարձել հայ ժողովրդի իրական վիճակին, իրենց ուզմունքներին, իրենց խնդիրներին Հայաստանում, այսինքն մեր ուրեմն ավանդական սփյուռքը, եւ ես սա այսպես բարի քննադատություն եմ որպես առաջարկում, իրենց շփոթում են երկու բան, ուրեմն մեկը այսպես շինիչ քննադատությունն է, որը շատ անհրաժեշտ է, որը
նախապայման է նրա համար, որպեսզի երկիրը ճիշտ ուղությամբ շարժվի, դա շփոթում են երկրի պետության հետ, պետության նկատմամբ ոչ լոյալության հետ։ Սրանք բացարձակ մեկը մյուսի հետ որևէ բան չունեն, հասկանում եք, քննադատել երկրի ղեկավարին, երկրի ղեկավար կուսակցությանը կամ արմիններին չի նշանակում դավաճան լինել։ Բայց մեր ավանդական սփյուրքը ցավոք սրտի դեռ շատ զգուշ է նայում այդ խնդրին եւ չի հասկանում, որ այդ զգուշությունը նաեւ կործանարար իր հետևանքներն ունի։ Այս դեպքում, գիտեք, ես չեմ ուզում մյուս կազմակերպությունների մասին ասել, որովհետեւ նրանք համատարար փոքր են եւ շատ էլ քաղաքականացված չեն, անկեղծ ասեմ։ Բայց օրինակ Հայ Հեղափոխական Դաշնակցությունն եւ իր քույր կազմակերպություններում շատ լուրջ խմորումներ կային, այսինքն շարքային անդամները շատ եւ շատ շարքային անդամներ, ես չեմ իմանում, ասում եմ մեծամասնություն, բայց հսկայական մի թիվ շատ քննադատներն էր մոտենում այդ կազմակերպության այսպես գրավորական դիրքորոշմանը եւ ներքին խմորումներ կային, ներքին մեծ ճնշում կար, օրինակ Գլենդելից Լոս Անջելեսից Երևան, որտիսի շուտ կազմակերպությունների դիրքորոշումը շտկվեր եւ ներքին իրենք շատ հարցեր էին լուծում իրար հետ եւ երիտասարդները օրինակ շատ ավելի պատրաստակամ էին նիանալու եւ իրենց աջակցությունը հայտնելու Հայաստանի ժողովրդին, քան ասենք ավելի տարեց անդամները։ Սա ես հույսով եմ, որ դաս կհանդիսանա մեր ավանդական կազմակերպություններին, որ նրանք հասկանան, որ գիտեք, եթե ժողովուրդը Հայաստանի մի բան է ուզում, անհեթեթ է ժողովրդի հետ չհամաձայնվելը կամ ժամանակ, այսպես ասել, մենք պետք է դեռ քննարկենք, իշքան երկար, որքան ժամանակ պետք է քննարկեն այդ հարցերը։ Սա, այսպես համայնքի համար լավ դաս է, ես կարծում եմ բոլորը այդ դասը սերտել են լավ, եւ հիմա էլ գիտեք, այս գործընթացը, որ սկսվել է, մենք առաջին քայլն ենք արել, որպես ազգ, իմ կարծիքով մեզ դեռ շատ մեծ մարտահրավերներ են սպասում։ Հետևաբար այդ մեր բոլոր կազմակերպությունների, կուսակցությունների աջակցությունը մեր ժողովրդին, մեր նոր կազմավորվող կառավարությանը շատ մեծ է լինելու անհրաժեշտությունը դրա։ Հետևաբար բոլորը պետք է այս պահին այսպես կուր ձևով շրջապատեն նոր վարչակազմը եւ օգնեն ամեն կերպ, որտեղ օգնության մեծ կարիք է լինելու։ Չմոռանալով, որ եթե նրանք էլ շեղվեն ճիշտ ուղուց, նրանց էլ է պետք քննադատել։ Եվ դա է իրական հայրենասիրության դրսևորումը, դա է, ոչ թե լուր մնալ եւ ասել, չէ, գիտեք, մեր պետությունն է, չքննադատենք, չէ, դա հայրենասիրություն չի։ Եթե չարժի սփյուրքի ներգրավումը հայաստանյան կյանքում, հայաստանի պետության կայացման մեջ դիտել զուտ ինչ որ հիմնադրամներին փոխհատկացնելու սահմաններում, սփյուրքը միշենք, որ իրենից ներկայացնում է 5-ից 6 միլիոն անձնից բաղկացած մի զանգված, որը ունի անսպառ ոչ միայն ֆինանսական կարողություններ, այլ նաև մարդկային կարողություններ, չգիտեմ, մասնագիտական կարողություններ, այս ամենը պետք է օգտագործվի պետության կայացման համար։ Ես այդ փողի հատկացնելը տեսնում ամենա, որպես ամենա պրիմիտիվ, ամենա պարզունակ ձևը։ Դա ճիշտ է, բայց ինչ վստահություններ պակասում Հայաստանի նկատմամբ։ Դե տարիների ընթացքում իհարկե վստահություն ոչ թե պակասում, վստահություն բացարձակապես գոյություն չուներ, մարդիկ լրի ձեռքերը լվացել էին Հայաստանից, ցավալիորեն լվացել էին Հայաստանից, որովհետև կորցրել էին վստահությունը հենց կառավարության իշխանության նկատմամբ, կառավարությունը չկար, իշխանություն կար։ Եվ այլևս դեր չէին տեսնում իրենց համար Հայաստանի մեջ, բացի այդ դրամահավաքներից։ Դրամահավաքներն էլ եթե դուք ուշադիր նայեք, տեսնեք, որ տարիների ընթացքում, ասենք եթե համատենք 20-ից 20 տարի առաջ, գումարի իրական աճ տեղի չունեցել։ Եթե համատենք, թե այդ նույն դոլարը 20 տարի առաջ ինչ արժեր եւ ինչ արժի այն այսօր, ապա բնական է, որ այդ թիվը նվազել է ամեն տարի, տարեց տարի։ Կարծում եք Լոս Անջելեսում բոլորն են գիտակցում, որ պետք է օգնել հեղափոխությանը։ Չնեմ բոլորն են գիտակցում, թե ոչ, բայց բավական քանակությամբ մարդիկ են գիտակցում, ոչ միայն Լոս Անջելեսում, այլ Լև Սփյուռքում, եւ բավական քանակությամբ մարդիկ կան, որոնք ցանկանում են ամենակարևորը, որոնք այսինքն որոնց ուզում է Հայաստանի ճակատագիրը, որոնց ուզում է հայրենիքի ապագան, որոնք պատրաստ են մասնակցելու այս ամենին։ Այսինքն մենք չեմ կարծում, որ որևէ իրեն հարգող հայը մտածում է, որ գիտեք, այս հայաստանցիներ իրենք իրենց հարցերը թող լուծեն, մենք էլ կողքից նստենք նայենք։ Եթե մենք նայենք ցանկացած հաջողակ ազգի, հաջողակ պետությունի, որը սփյուռք ունի,
դուք կտեսնեք, որ դա ճիշտ հակառակ սիստեմն է գործում, ամենահիանալի օրինակը դրա իհարկե Իսրայելն է, որտեղ նրանք իրոք ազգ բանակ են, որտեղ էլ որ հրյան ապրի, առաջին ուրեմն իրենց պարտականությունները Իսրայել նկատմամբ են, եւ ամեն մի հրյա պատրաստ է իր պարտականությունները կատարել հայրենի պատմական հայրենիքի հանդեպ։ Իհարկե դրա հանդիպել, դրա համապատասխանել պետությունը արտոնություններ է տալիս այդ անձանց եւ հնարություն է տալիս, որպեսզի այդ անձինք ներգրաված լինեն պետության կայացման, պետության կյանքի մեջ։ Ես ցավում եմ, որ այս թեզը դեռ շարունակվում է ծեծվել։ Գիտեք, ամեն անգամ, երբ որ օրինակ այդ նույն դրամահավաքներն են լինում, բոլորը իհարկե հորդորում են, որ փող տվեք Արցախի համար, այս համար է Հայաստանի համար եւ այլն եւ այլն, բայց հենց որ ինչ որ թեթեւ նույնիսկ քննադատություններ լսվում Սփյուռքից, միանգամից ասում էին՝ դուք իրավունք չունեք Հայաստանը քննադատելու, տեղներդ նստեք։ Գիտեք, մի բան էլ նշեմ, որ այսօր Սփյուռքի մոտ 1.5 երեւ, եթե ոչ ավել, միլիոն մարդ կազում են Հայաստանից հեռացած մարդիկ, եւ այդ մարդիկ հեռացել են Հայաստանից տարբեր հանգամանքներով, տարբեր պատճառներով, շատերը հեռացել են այս հուսալքության պատճառով։ Մի բան եմ նշեմ, որ նույնիսկ Հայաստանում ապրող, մինչև համենայն դեպս վերջին երկու շաբաթը Հայաստանում ապրող բնակչության մի հսկայական մասը պատրաստ էր Հայաստանը լքելու, ձևեր էր փնտրում Հայաստանը լքելու, հետեւաբար եկեք չխոսենք դրա մասին, թե ով որտեղ է գտնվում, երբ է այնտեղ հայտնվել եւ ինչ իրավունքներ ունի։ Ընդհակառակ, եկեք շինիչ լինենք, եթե եկեք ասենք, լավ, հիմա նոր կառավարության առաջ լուրջ մարտահրավերներ են ծառանալու, ինչպես կոնսոլիդացվենք, ինչպես կուր ձևով էսպես շրջապատենք այս նոր կառավարությունը, որը լուրջ խնդիրներ է ունենալու եւ ամենա անցավ, ամենա քիչ դժվարությունների ձևով, այսինքն քիչ դժվարությունների մեջով հայրենիքը հանենք այդ ճգնաժամային իրավիճակից։ Այս անգամ Լոս Անջելոսը շատ ակտիվ էր Հայաստանի փոփոխությունների նկատմամբ, երբեմն նաև ծայրահեղ դրսևորումներով, դա ունի իր բացատրությունը։ Այդ նույն ակտիվությունը, որը այս անգամ Հայաստանում բոլորս ականատես եղանք, նույն ակտիվությունը նույն հոգեբանական պատճառներով նաև տեղ ունեցավ Լոս Անջելեսում։ Մարդիկ երկար այս տարիների, այսպես դուրս մղման, մերժման, հուսալքության արդյունքում լրիվ կորցրել էին իրենց հավատը դեպի Հայաստանի ապագան, դեպի սեփական ազգի ապագան, եւ հանկարծ այդ հավատը, երբ որ առաջացավ, երբ որ այդ լույսը բացվեց, հույսը ետ եկավ, մարդիկ միանգամից կարչեցին դրանից եւ այսպես իրոք on բացատրելի ձևով, խորներամ ձևով միացան այս շարժմանը։ Քիչ են տեղեկությունները, որ Հայաստանից ոչ միայն մարդիկ են դեպի Լոս Անջելես ձգտում բնակություն հաստատելու եւ տարբեր ճանապարհներ զիգզակ գտնելով դեպի Ամերիկա։ Խոսում է նաեւ փող։ Դուք որպես քաղաքապետ, որպես երկար ժամանակ այդ միջավայրին տիրապետող մարդ, ունեք այդպիսի տեղեկություններ, որ Հայաստանից նաև փող է հոսում Միացյալ Նահանգներ։ Իհարկե ունեմ։ Դա ասենք այնպես գաղտնի ձևով էլ չի արվում։ Հիշենք վերջին 3-4 տարվա ընթացքում միջին հայը, որը հեռանում է Հայաստանից եւ գալիս է Գլենդեյլ կամ Լոս Անջելես ընդհանրապես, դա այսպես տնտեսական ինչ-որ դեպրեսիայի մեջ գտնվող անձը չի, դա միջին կամ միջինից բարձր խավն է, որոնք գումար ունեն, որոնք կարողացել են վերջին 20-30 տարի։ Եվ այդ գումարը վաստակել են Հայաստանում։ Հայաստանում են վաստակել, այո, եւ այդ մարդիկ իրենց գումարի հետ են մեկնում Հայաստանից, կան նաեւ մարդիկ, որոնք տարօրինակ չի դա։ Հայաստանում փող ունեցող ինչու է Հայաստանից դուրս գալիս։ Դե տարօրինակ չի, որովհետեւ հաստորեն մարդիկ չեն հեռանում Հայաստանից տնտեսական պատճառներով, այլ հեռանում են Հայաստանից այդ ապագայի նկատմամբ հավատի կորստի արդյունքում։ Ուրեմն երևի պետք է բոլորի սպասելիքները մի քիչ հանդարտել, մի քիչ չափավորել։ Բոլորը պետք է հասկանան, որ մեկ օրվա մեջ ամեն ինչ չի փոխվելու, որ լինելու է շատ դիմադրություն, որ այն համակարգը, որը ստեղծվել է 15-20 տարվա ընթացքում, դժվար է լինելու փոխելը։ Մի կողմից դա, երկրորդը պետք է բոլորը հասկանան, որ այսպես բոլոր ջանքերի, մեր համազգային ջանքերի կենտրոնացման անհրաժեշտություն է տեղ ունենալու։
Սփյուռքը, ուրեմն 91 թվականի անկախացումից հետո ճիշտ ձևով չօգտագործվեց։ Ես օգտագործել բառը վիրավորական իմաստով չեմ ասում, չէ՞։ Պարզապես ես համոզված եմ, որ Սփյուռքում մեծամասնությունը հայերը պատրաստ են օգտակար լինել հայրենիքի համար, բայց այդ մեխանիզմները չմշակվեցին իրականում։ Սկզբում, գիտեք, շատ հեշտ էր, շատ ուղղակի էր ամեն ինչ։ Արցախում պատերազմ է տեղի ունենում, օգնեք, գումարով օգնեք, հանդերձանքով օգնեք։ Դրանից հետո ասենք, լավ, վերականգնողական աշխատանքներ, այս գյուղում այսինչ ջրատար, այսինչ գյուղում այսինչ գազատար, բայց դա խորքային չէր, դա ասենք համակարգված ինչ-որ համագործակցություն չէր Սփյուռքի եւ Հայաստանի միջեւ։ Դա մինչեւ օրս գոյություն չունի։ Այս պահին էլ օրինակ ով որ նոր վարչակարգի մաս է կազմելու, ում պատասխանության տակ որ դա անգնելու, ես հուսով եմ, որ այդ մարդիկ դնելու են եւ լուրջ վերլուծություն են անցկացնելու, նայելու են այլ ազգերի, այլ պետությունների օրինակին, օրինակ Իսրայելի օրինակին, եւ տեսնեն թե ինչպես կարելի է կրկնօրինակել այդ օրինակների ամենալավ հատկությունները եւ դա օգտագործել մեր եւ մեր Սփյուռքի հարաբերությունների միջեւ։ Իրոք 91 թվականից հետո մեզ, չգիտեմ, Աստված տվեց, թե պատմական այսպես գործընթացները մեկ անգամ եւս հնարավորություն են տվել, որ համարյա զրոյից ամեն ինչ սկսենք։ Սա վատնելը կլինի հանցագործություն, եւս մի հանցագործություն մեր կողմից, մեր նկատմամբ, եւ աններելի կլինի, մենք մեզ չենք ների եւ չեմ կարծում, որ երրորդ հնարավորությունն ենք ունենալու։ Հետեւաբար իրոք բոլորը պետք է գիտակցեն, որ այս անգամ ճիշտ ենք անելու եւ ամեն մեկը դեր ունի այս ամենում խաղալու։ Ամենաշարքային քաղաքացուց, որը պետք է շատ ավելի գիտակից լինի, կաշարքի նկատմամբ ավելի առամարանքով եւ զզվանքով վերաբերվի, մինչեւ Սփյուռքահայը, որը պետք է գիտակցի, որ ինքը իրավատեր է Հայաստանում, որ իրավունքներ ունի, որ պահանջատեր պետք է լինի, եւ միասին ինչ-որ մի նոր Հայաստան կերտենք, այն Հայաստանը, որն, գիտեք, երեք ասում ենք, երն է կան Հայաստան, որ վաղն է գալու, գիտեք, այդ վաղը եկել է։ Եկել է, դուք կարծում եք եկել է այդ Հայաստանը։ Այ Հայաստանը ստեղծելու պահը եկել է, այսինքն դա արդեն այսպես տեսական երևույթ չի, դա պրակտիկ ստեղծելու պահն է եկել։ Դուրը բացվել է, մնում է ներս կանք։ Թե ներս կմտնենք, թե ոչ, դա արդեն մեր խնդիրն է։ Առաջի բանը, որ կփոխեի ու դրա մասին երևի անցյալ անգամ էլ որ զրուցենք, ես կզարմանամ, որ դա նշացնեմ, դա արդարադատության համակարգի ֆունդամենտալ, այսպես, արմատական փոփոխություն, որովհետև մեր հայրենակիցների այդ արտագաղթի հիմնական պատճառը դա տնտեսական չի։ Վերջին 4-5 տարվա ընթացքում ամենից դեպս տնտեսական չի։ Մարդիկ հեռանում են արդարության պակասի պատճառով։ Նրանք պաշտպանված չեն զգում իրենց։ Այսինքն արդար Հայաստան։ Արդար Հայաստան։ Արդարադատություն, որտեղ պետք է իրականացվի։ Առանց արդարադատության մարդիկ հեռանալու են, մարդիկ չեն հավատալու իրենց ապագային, որևէ մեկը ներդրում չի անելու Հայաստանում։ Այսինքն այդ արդարադատության պակասը, վակումը իր հետևից բերում է ամենավատ հետևանքները, որոնք կործանարար են պետության համար։ Դա առաջինն է։ Երկրորդը, գիտեք, արտաքին գործոց երևի նախարարությունում երևի լուրջ վերափոխումներ պետք է տեղի ունենան, որովհետև ես մի օրինակ ձեզ բերեմ, որ հասկանաք, որքան դուք ինձ լավ գիտեք, բայց օրինակ բերեմ մեր Լոս Անջելեսի, չէ՞, մենք ունենք օրինակ գլխավոր հյուպատոս Լոս Անջելես քաղաքում, պարոն Սարգիսովն է։ Ես խոսում էի արդեն նախկին հյուպատոսի հետ, ոչ գլխավոր հյուպատոսի, այլ նախկին հյուպատոսի հետ, պարոն Վալերի Մկրտմյանի հետ, սրանից երկու ամիս առաջ, եւ հարցեցի, ասի, գիտեք, Սարգիսովին ես չեմ տեսել, կարծես ոնց որ մի 3-4 տարի չեմ տեսել, նայել, ասեց, ես ինքս 2 տարի չեմ տեսել։ Դու պատկերացնու՞մ եք, ուրեմն Լոս Անջելեսում, որտեղ 500,000-ի չափ, ասենք, հայ է ապրում, կենտրոնացած է աստղաբաշխական, այսպես, ֆինանսական կարողություններ, մարդկային ռեսուրսներ, գիտական ռեսուրսներ, արվեստի ինչ մտքներով է տանցնի, եւ այդտեղ գլխավոր հյուպատոս է ուղարկվել մի մարդ, որը պարզապես իր տեղում չի, ֆիզիկապես տեղում չի, ոչ իրեն չի տեսել, հայերեն չգիտի ոնց, հայերեն չգիտի, չի կարողան բարև չի ասում, ես կյանքում չեմ լսել բարև ասի։ Ես հիմա ես դա իրեն չեմ քննադատում, քննադատում այն մարդկանց, որոնք իրեն նշանակել են հյուպատոս, գլխավոր հյուպատոս, պատկերացնու եք Կալիֆոռնիա նահանգում, ամբողջ արևմտյան ափին, ամբողջ Ամերիկայի արևմտյան ափի գլխավոր հյուպատոսն է նա։ Այսինքն մի իրավիճակ է տերում, դիրում Հայաստանի արկորս նախարարություն։ Դուք պատկերացեք մյուս բնակավարներում որքան սարսափելի է վիճակը։ Եվ երևի երրորդն էլ, ո՞րն է երրորդն, ինքան շատ կա, մարդ չգիտի որտեղից սկսի։ Տնտեսական իհարկե մենաշնորները պետք է ոչնչացնել, գիտեք, այ այսպես պետք է անել դա։ Երկբարերեն,
երկար բարակ առանց որևէ մեկի հետ բանակցելու, այլևս մենաշնորհ չկա եւ վերջ։ Եվ այս անձնավորությունը, որը դարձավ առաջնորդ շարժման, Նիկոլ Փաշինյանը ցույց է տվել, որ ինքը կարողանում է այդպես, օրինակ տարական հարցերը համենայնպես կարողանում է այդպես լուծել։ Չի ենք ասում, ժամը 3-ի, ժամը 11-ին փակեք ամբողջ երկրի փողոցները, 8-ից 11-ին, եւ մարդիկ փակում։ Դա ասում է, գիտեք, բայց 4-ին բացեք, որ ժողովուրդը հասնի հանրահավաքին։ Այն նույն մանդատով, նույն հեղինակությամբ, նույն այսպես քաղաքական ավտարից հետո պետք է մենաշնորները կործանել մի օրվա մեջ եւ վերջ։ Եվ մարդիկ, այն մարդիկ, որոնք ասում են, չէ, տնտեսությունը սենց բան, մենք շրջապակման մեջ ենք, ամոթով են մնալու, տեսնելու են, թե փոփոխությունը ինչքան արագ է տեղ ունենալու եւ մասշտաբները այդ փոփոխության տնտեսական։ Հայաստանի Հանրապետության օրհներգը։ Եվ այդ սուբյեկտը
Հայաստանի Հանրապետության քաղաքացին է եւ ունի ոչնչով ժողովի պատգամավոր կամ նախագահ դրանք ընդհանրապես ծառայություն են ժողովրդի եւ սրանից հետո ժողովուրդը պետք է հոգ տանի որ բոլոր պաշտոնյաները վարչապետով նախագահով բոլորով ազնիվ եւ ամնաթոր ծառայեն ժողովրդին հակառակ դեպքում ժողովուրդը պետք է անի իր քայլը այնպես ինչպես Եվ ուրեմն ստանալով Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը հայտարարում եմ, որ ծառայում եմ հայ ժողովրդին, ծառայում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ծառայում եմ Արցախի Հանրապետությանը, ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը, եւ ուրեմն գեցե ազատությունը, գեցե Հայաստանի Հանրապետությունը, գեցենք մենք եւ մեր երեխաները, որ արդեն իսկ ապրում են հենց հիմա ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Շնորհակալ։ Արձագանք հեռուստաընկերությունը ձեզ է առաջարկում իր բազմապիսի ծառայությունները, պատրաստել վիդեոկլիպներ արվեստագետների, երգիչ երաժիշտների, մասնավոր բիզնեսների համար, որով կարող է գովազդել ձեր գործունեությունը տարբեր տեղերում։ Արձագանքից գործողարը վիդեո ֆոտոստուդիոն նկարահանում է հարսանյաս, սննդյան, մկրտության և այլ անձնական տոնակատարություններ։ Վիդեո և ֆոտո պատրաստում է գեղեցիկ ալբոմներ, շնորհակալական քարտեր։ Արձագանքը սիրով կարող է շնորհավորել ձեր կյանքի հիշարժան իրադարձությունը իր հեռուստաէկրանից, հաճելի պահեր պատճառելով ձեզ և ձեր հարազատներին, այնպես որ հիշեք, Արձագանքը իր բազմապիսի առաջարկներով սպասում է ձեզ։ Իսկ այցելելով www.meo.com/aravideophoto կարող եք ծանոթանալ վերջին աշխատանքներին սինեմատոգրաֆի ոճում։ Այսքանով ամփոփում ենք մեր հաղորդումը ձեզ նվիրելով երաժշտական տեսահոլովակ։ Ցտեսություն, մինչ նոր հանդիպում հաջորդ շաբաթ։ Ամիուշ, որ կա հոգու կտա թե վեր, որ դեպի վեր թրչես ազատ, դու երկնքին ես հարազատ։ Կամիլուս, որ կո սրտի հասեն գիտի, այն անպայման քեզ կգտնի, որ լուսավոր լինի ուղին։ Ձերքը տուր և քայլերը դիր ամուր, հենց հիմա ու հենց այսօր քո կյանքն է նոր։ Քայլ արա, մի վախեցիր ու հավատա, Վել է կյանք, որ երազել ես դու այդքան։ Քայլ արա, մենք քո կողքին կանգնած ենք տես, քո ապագան կանչում է քեզ, պետք է գնալ դու լավ գիտես։ Ձերքը տուր և քայլերը Yeah.